Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, հանրային դասընթացի շրջանակներում դասավարում եմ ես, Սուրեն Գրիգորյանս, այսօր 6-րդ դասանցիների համար կներկայացնեմ 18-րդ կոտորակների համեմատումը նրանց դիրքային գրառման միջոցով. 2 18-րդ կոտորակներ համեմատելու համար վերցնենք 35.243-րդ համեմատելու համար 37.361-րդ հետ։ Նախ եւ առաջ կարող ենք համատել նրանց վերականգնելով սովորական տեսքով գրառումները։ Այսինքն 35.243-րդը համատել 37.361-րդի հետ։ Քանի որ տրված երկու կոտորակները ունեն միևնույն հայտարարը, ուստի համատելու համար նրանց անհրաժեշտ է համատել նրանց համապատասխան համարիչները, որպես բնական թվեր։ Առաջին կոտորակի համարիչը, ինչպես տեսանելի է, փոքր է երկրորդ կոտորակի համարիչից, ուստի այստեղ կարող ենք տնել փոքրի նշան։ Եվ ստացանք, որ 18-րդ կոտորակներով տեսքով գրառմամբ 35.243-րդը փոքր է, քան 37.361-րդը։ Ուստի ընդհանրացնելով, կարող ենք ասել, որ եթե երկու կոտորակներ ունեն տարբեր ամբողջ մասեր, 35.12 և 21.223, տարբեր ամբողջ մասեր ունեցող 18-րդ կոտորակներ համատելու համար կարելի է պարզապես համատել նրանց ամբողջ մասերը։ Այստեղ առայժմ խոսում ենք դրական 18-րդ կոտորակների մասին։ Բացասական դեպքը, որը կձևակերպենք քիչ անց, կատարվում է նույն ձևով։ Այսինքն առայժմ համատում ենք իրենց բացարձակ արժեքները։ Տարբեր ամբողջ մասեր ունեցողների դեպքում բնականաբար կարող ենք ասել, որ որի ամբողջ մասը ավելի մեծ է, նա ավելի մեծ 18-րդ կոտորակ է։ Միևնույն ամբողջ մասեր ունեցող 18-րդ կոտորակների դեպքում միևնույն ամբողջ մասեր ունեցող 18-րդ կոտորակները համատելու համար անհրաժեշտ է համատել նրանց ստորակետից հետո գտնվող նիշերը, այսինքն 18-րդ մասերը։ Համատել կրկին որպես բնական թվեր։ Եթե 18-րդ կոտորակների ամբողջ մասերը հավասար են, ուստի որի այս ստորակետից հետո գրված նիշը ավելի փոքր է, նա ավելի փոքր է, այսինքն տվյալ դեպքում, քանի որ 21-ը փոքր է 34-ից, ուստի կարող ենք ասել, որ 12.21-ը ավելի փոքր է, քան 12.34-ը։ Եթե ունենք ստորակետից գտնվող նիշերի քանակի անհամապատասխանություն, ինչպես նշել ենք նախորդ դասերի ժամանակ, այստեղ կարող ենք ավելացնել դրանցից հետո 0-ներ, որը կոտորակի արժեքը փոփոխության չի ենթարկում, և կրկին համատել 18-րդ ստորակետից հետո գտնվող մասերը որպես բնական թվեր։ Օրինակ, 1.34-ը դիցուք պետք է համատել 1.226-րդ հետ։ Այդ դեպքում անհրաժեշտ է այստեղ կցագրել 0 և համեմատել 340-ը 226-ի հետ, այսինքն ստորակետից հետո գտնվող թվերը, որը կլինի, որ քանի որ 340-ը մեծ է 226-ից, ուստի այստեղ կարող ենք դնել մեծի նշան։ Բնական թվերի դեպքում համատություն անելու համար դիցուք 4-ը պետք է համատել 4.13-րդ հետ, անհրաժեշտ է ստորակետ դնել և գրել 0-ներ, որը տված թիվը ոչ մի փոփոխության չի ենթարկում, քանի որ նրանց ամբողջ մասերը հավասար են իրար, ուստի քանի որ 0-ն 13-ից փոքր թիվ է, բնականաբար կստանանք, որ 4-ը ավելի փոքր է, քան 4.13-րդ։ Կարող են սրանք տրվել նաև վարժությունների տեսքով, դիցուք անհրաժեշտ է աստղանիշի փոխարեն
աստվանիշի փոխարեն գրել մի բնական թիվ, որտեղ տեղի ունենա հետևյալ նշանը դրված թվերի համար, դրվի փոքրի նշան։ Ինչպես նկատելի է, քանի որ նրանց ամբողջ մասերը հավասար են իրար, ուստի պետք է 125 թիվը համեմատել 1 աստվանիշ 5 եռանիշ թվի հետ։ Բնականաբար աստվանիշի փոխարեն կարող են լինել մի քանի բնական թվեր, օրինակ դրանցից կվերցնենք 3, քանի որ 125-ը փոքր է 135-ից, ուստի կարող ենք ասել, որ 1.125 հազարի օրթականը փոքր է 1.135 հազարի օրթականից։ Ինչպես նշեցի, աստղանիշ փոխարեն կարող էր լինել 3, 4, 5 եւ այլն 9 բնական թվերից յուրաքանչյուրը։ Կարող է հանդիպել նաեւ հետեւյալ տեսքի վարժություն, դիցուք նշում է, որն է ավելի աճ կոորդինատական առանցքի սկզբնակետից 6.12-ը 100-երորդականը, թե 6.123 1000-երորդականը։ Տրված դեպքում ևս անհրաժեշտ է համեմատել տրված 10-որդական թվերը, քանի որ այստեղ ունենք ամբողջ մասերի հավասարություն եւ ստորակետից հետո գտնվող թվանշանների քանակի անհամապատասխանություն, ուստի պետք է կցագրել 0-ներ, որը ևս մեկ անգամ նշում են, որ թիվը ոչ մի փոփոխության չի ենթարկում, ուստի 1.100, քանի որ 120-ը ավելի փոքր է քան 123-ը, ուստի 6.120 հազարիորդականը ավելի փոքր է քան 6.123 հազարիորդականը, որը նշանակում է, որ 6.123 հազարիորդականը կոորդինատական ճառագայթի սկզբնակետից գտնվում է ավելի աճ։ Նույնը կատարվում է նաև բացասական 10-որդական կոտորակների դեպքում, դիցուք մինուս 3.21-ը պետք է համեմատել մինուս 3.12-ի հետ։ Դրա համար անհրաժեշտ է համեմատել նրանց բացարձակ արժեքները, այսինքն 3.21-ը համեմատել 3.12-ի հետ։ Այստեղ ունենք ամբողջ մասերի հավասարություն, հետևաբար ստորակետից հետո գտնվող թվերից, որը ավելի մեծ է, նա ավելի մեծ 10-որդական կոտորակ է տալիս արդյունքում, այսինքն այստեղ, քանի որ մեծի նշան է, ինչպես համեմատում ենք բնական թվերը բացասական արժեքների դեպքում, սկզբից համեմատում ենք նրանց բացարձակ արժեքները, այնուհետև բացասական դեպքում ասում ենք, որ սա ավելի փոքր է քան մինուս 3.12 հարյուրորդական, այսինքն ընդհանուր կանոնը կարելի է ձևակերպել նաև բացասական թվերի համար, համեմատել նրանց բացարձակ արժեքները եւ վերականգնել տված թվերի համեմատումը։ Շնորհակալություն, կհանդիպենք դասագրքային հերթականությամբ հաջորդ դասին։